Եկի գալստյան սեպտեմբերի 3-ից հետո Հայաստանը մի իրավիճակ է փոխվել։ Սարսափելի միանձնյա որոշումից հետո մաքսային միություն անդամակրվելու այս պատրաստականությունից հետո քաղաքացիական դաշտում պայքարի օջախներ ենք տեսնում, քաղաքական դաշտում որոշակի անտարբերություն կա եւ ավելի կարծես ցույց է տալիս քաղաքական դաշտի սինանկությունը։ Ուզենայի իմանալ ինչ փոփոխություններ են դες տեղի ունենում, որտեղ է սահմանը քաղաքացիականի ու քաղաքականի, վերջը կարող ենք ասել դրանք արդեն վերաձևակերպում են քաղաքականը։ Ինչ տարողունակ հարցեր տվեցիք, բայց այդ բոլոր հարցերի պատասխանը գտնելու համար այդ մեկ օր հանկարծ մեկ օրում սեպտեմբերի 3-ը ինքը այսպես օրացուցային թիվն էր, բայց մենք սեպտեմբերի 3-ին շատ երկար էին գալիս, այն իմաստով, որ ցավոք սրտի մեր երկիրը վարվող ներքին եւ արտաքին քաղաքականության եւ այլևս տարիներ շարունակ վարվող ներքին եւ արտաքին քաղաքականության արդյունքում մենք կորցրել է երկիրը ցավոք սրտի, կորցրել է իր իմունիտետը եւ մենք այսպես հայցողական մի վիճակում հայտնվեցինք, երբ մեզ համար որոշում են եւ մենք այդ որոշումներին այսպես տեղի ենք տալիս կամ հանձնվում ենք։ Սեպտեմբերի 3-ը ես հենց այդ տրամաբանության մեջ կդնեի, անշուշտ եթե խոսքը վերաբերում անդրադարձակարգերին, մենք այլևս նորից բախվեցինք փաստերի հետ, երբ որ արթնան մեզ ու տեսնում ես, որ դու բոլորովին մեկ այլ միջավայրում ես եւ քո համար ճակատագիր, հեռանկար, անհատի եւ պետության մակարդակով ուրիշներն են որոշում, բայց այլ ավելի ողբերգականը նա է, որ նաեւ երկիրը ինքը չունի այդ իմունիտետը, ինչպես մեզանից ամեն մեկը իր համար չի որոշում եւ ինքը մասնակից եւ դերակատար չի, բայց նաեւ քո երկրի համար ողբերգությունը այդտեղ է, որ քո երկրի համար որոշում են ուրիշները եւ դու այլևս քո ներքին քաղաքական իմունիտետով այնպիսին ես, որ դու հարկադրաբար ընդունում ես այդ որոշումները։ Եվ դրանք մեկ օրում չեն վաստակում։ Այդ վիճակը մենք մեկ օրում չենք վաստակել։ Այդտեղ թե իշխանությունների լեգիտիմության խնդիրը կա, եւ այլ ավելի բարոյական լեգիտիմության խնդիրը, քո սեփական երկրում սոցիալական հնարան չունենալու խնդիրը կա, արտաքին քաղաքականության մեջ տարիներ շարունակ բաց թույլ տված բաց թողումները կան, աղքատացող երկիրը կա, նոսրացող երկիրը կա, եւ այս անհամախոհության, այս փսոր մտնոլորտը, որ Հայաստանում կա, հուսահատության, անհեռանկարայնության եւ որոշիչ չլինելու, սրանք այդ ամենը սեպտեմբերի 3-ում այսպես կուտակվեց եւ այդ այսպես օրացուցային օրը, բայց ինքը շատ նշանային է, մենք այդ օրը ցավոք սրտի ճակատագիրներ մեջ մենք վաստակել ենք սեպտեմբերի 3-ը։ Ինչ պիտի անենք հա տափոխելու համար, մենք տեսնում ենք նաև քաղաքական այգուներ դիմադիր հատվածը այդպես էլ չհամախմբվեց անհատական քաղաքական մի քանի գործիչների, որոնք իրենց դիրքորոշումը ստատ արտահայտեցին մյուսներ, այդպես էլ քաղաքություն պահպանեցին։ Այ ինչ պիտի անենք, արդյոք սա չի բացը, որ մենք չունենք Ուկրաինայի նման այս տեսակ համախմբված ընդդիմություն եւ պայքարից, որին գիշերը ջախջախեցին, Բերկուտը ջախջախեց եւ հրապարակը։ Հարցը գիտեք, հարցը նա է, որ ցավոք չէ, ես այստեղ նաեւ ըստ էության Եվրոպայի մեղքը շատ եմ տեսնում։ Եվրոպան, որը մեկ գլխով տեր չի, նայք տարիներ շարունակ, երբ որ եվրոպական կառույցները գալիս էին Հայաստան եւ հետեւում էին Հայաստանի բարեփոխման ընթացքին, հետեւում էին մարդու իրավունքներին, հետեւում էին ընտրական գործընթացներին, երբ կրկնակի այսպես ստանդարտներով աչքերը փակում էին մեր ընտրական process-ներին, ասում էին, չգիտեմ, արդար, բայց չգիտեմ այսպես, այս մեկ քայլ առաջ եւ չգիտեմ ինչ, այս անորոշ գնահատականներով եւ հույս փայփայելով, որ պիտի, չգիտեմ, մի օր Հայաստանը իր այսպես կլուբի անդամ դառնա առանց լուրջ ներդրումներ անելու, Եվրոպան նաեւ ինքը թող, ես կարծում եմ Եվրոպան ինքը այստեղ շատ լրջագույն մեղքի բաժին ունի, որովհետև Բավարար հետևողական չեղավ։ Բայց ես չի ուզնա առանձին Սերժ Սարգսյանի նրա թիմի, գիտեք, ես միգուցե նաև Եվրոպան ինքը առանձնապես շատ բացառիկ հետաքրքրությունների գոտում չէինք իր, միգուցե եւ նաև դա կար, միգուցե նաև դա էր պատճառը, բայց ես շատ ավելի պիտի գերադասեմ, որ մենք մեր խնդիրները մեզանով պայմանավորենք եւ մեր բոլոր ձախողումների մեջ մեղքը մեր մեջ տեսնենք։
եւ դա իրականության մեջ այդպես, որովհետեւ մենք ինքներս մեզ ենք պարտվել։ Մենք պարտվել ենք ինքներս մեզ եւ բացարձակապես անշնորհակալ գործ է Եվրոպայում կամ Ռուսաստանում մեղավորներ փնտրելը, բայց մենք քրոնիկապես հայերս մեղավորություն ամեն ինչում եւ ամեն երևույթի մեջ տեսնում բացի մեր մեջ։ Մենք խոսում ենք, երբ խոսեցիք իմունիտետի կորստի մասին, իսկ այդ իմունիտետը իր մեջ բազմաթիվ շերտեր ունի. Աղքատությունը, սոցիալական անարդարությունը, այսօր մարդու իրավունքների պաշտպանության օրն արտագաղթը, եւ այսօր մի հատ այսպես թափանցիկ մաղի պես մի երկիր եք դարել, որտեղ ջուրը լցնում ես տակով, հոսում ա գնում ենք ներքի պաշտպանողական որևէ այսպես բաներ չունի, պատնեշներ չունի, եւ շատ հաճախ ես զարմանում, թե ոնց կարող էր Հայաստանում օլիգարխիան այնքան ամենաթող եւ ամենազոր դառնալ, որ նույնիսկ իրեն կարող են քո արտաքին քաղաքականության վեկտորները որոշել եւ առանցքում ունենալ ոչ թե երկիր պետության հայրենիքի շահը, այլ բոլոր շահերը այսպես կենտրոնացել են անձնական բիզնեսի, անձնական բարեկեցության, անձնական շահի միջավայրում։ Այսինքն դուք եք կարծում եք, որ Հայաստանի արտաքին քաղաքականության վեկտորը որոշում են մեր օլիգարխները։ Ես եթե իմ խորհրդարանը օլիգարխի խորհրդարանն է, բա ովքեր են որոշում, ովքեր են որոշում քաղաքականությունը մեկ օգու միազնյա քաղաքականությունը որոշում, այդ մեկ անձը ում վրա է հենված, ոչ թե ժողովրդի, այլ շատ ցցուն երևացող մի քանի օլիգարխների, ովքեր իշխանության բարոյական ռեսուրսն են ճակերտներում, տնտեսական ռեսուրսն են, ուժային ռեսուրսն են։ Հայաստանում արդյոք կա օրենքի իշխանություն? Ոչ, մենք քանի դեպքեր ենք ունեցել, որ խնդիրները ընդամենը այսպես մի փոքր կլուբի շրջանակներում են լուծվում եւ ի նպաստ այդ շահերի։ Մենք սեպտեմբերի 3-ին եկանք համառորեն եւ նորությամբ կրկնում մեր արտաքին եւ ներքին քաղաքականության այսպես արդյունքներ սա, որովհետև պետականության շահը ստորադասվել էր կլանային շահերին։ Հայաստանը ղեկավարվում եւ կառավարվում է արևելյան տիպի կլանային երկրի փիլիսոփայությամբ, որտեղ օրենքը մենք մեր համար, այսինքն փոքրիկ թիմի մասին եմ ասում, օրենքներ են փորձում այլոց համար եւ իրենց համար, ընդամենը այսպես բացառություններ չի աշխատում այդ երկիրը։ Եվ հանգեցինք մի իրողության, երբ որ մեր համար որոշեցին։ Եվ եկեք չթերագնահատենք նաև Արցախի խնդիրը, այն ամենայնիվ, տեսեք, Եվրոպան շարունակ, եւ ճիշտ ասում Եվրոպան, Եվրոպան ասում է, ես քեզ լավ երկիր, ես չեմ կառուցել քո լավ երկիրը, ես քեզ լավ երկիր կառուցելու բանալինների մասին եմ մտածել տալու։ Բայց նույն ժամանակ մենք այսօր ունենք Ղարաբաղի անվտանգության խնդիրը, որը եվրոպական այսպես արժեքներում, ոչ թե արժեքներում, այլ Եվրոպայի հայաստանյան հաստատումներում երբեք երաշխիքներ Արցախի վերաբերյալ մենք չունենք։ Ինչ որ իմաստով նաև մեր ողբերգությունը, երբ որ մեր հաղթանակը ըստ էության հարյուրավոր տարիներ չունեցած հաղթանակը այսօր շատերի համար լուծ դարձավ, որտեղ մենք այդ հաղթանակը արժևորելու ոչ իմաստություն ունեցանք եւ ոչ էլ կամք ունեցանք։ Իսկ այդ իմաստությունը կամքը հենց այնպես չի, քո երկրի, իմ երկրի կառավարման որակներն են այդպիսի, եւ մենք մեզ այլընտրանք կարծես, մենք մեզ այլընտրանք չթողեցինք։ Բայց գիտեք, ինձ շատ ավելի վիրավորում է այս այլընտրանք չունենալու ստորակարշությունն ու անարժանապատվությունը, քծնանքը, որը պետական մակարդակի է, այսպես մեր կապարանոց է, ինքնամատույց է, որը եղկել է։ Իշխանության այլընտրանք չունենք, որովհետև այս ամբողջ 23 տարիների ընթացքում, ցավոք սրտի անկախության 23 տարիների ընթացքում, իսկ վերջին 10-ամյակին շատ ավելի այսպես ավելի խրոխտ մենք ոչնչացրեցինք մեր բոլոր ինստիտուտները, բայց ես ուզում այսպես թեական եմ ասում, ես երբևէ չերել հաջողվել ինստիտուտներ ունենալ։ Տեսեք, մենք ունենք ազգային ժողով, որը երբեք լեգիտիմ չէ իմաստով, որ ինքը մեր հանրային քարտեզը, չէ՞, նկարտումների քարտեզը չի ներկայացնում։ Մենք ունենք դատաիրավական համակարգ, որի նկատմամբ խորը անվստահություն ունենք 3 մարտի իրավունքների պաշտպանի վերջին այսպես գնացուցակը, թե որ այսպես դատական գործերը ինչ սակագներ ունեն, չէ՞։
Մենք ունենք դպրոց, որը շարունակ է փրեֆթե բարեփոխվում, բայց ԳԹԿ-ի վերջին տվյալներով մենք 47% ա մեր 50%-ն էլ չի անցնում, հասկանու՞մ եք, գիտելիքների, ասենք թե հայոց լեզվի գրականության եւ մաթեմատիկայի հանրակրթական ընդհանուր չափանիշը չի անցնում։ Մենք որևէ մենք երբեք մեզ չի հաջողվել ընտրություն անել, եւ ցավոք սրտի մենք ունենք իշխանություն, որը հիմնականում այսպես երկիրը ձախողած, շատ եմ վախենում, այսպես ամբարո եւ շարունակ փաստեր, ինչպես կարող էր 11-12 թվականներին մեկ էլ բացահայտվել, որ գազի սակագնի վերջին բացահայտումը, մեր երկրում բաներ են կատարվում, որոնք բացատրելի չեն, եւ կարողա դու մեկ էլ քո ժողովրդին հայտարարես, որ մենք 500 միլիոն դոլարի պարտք ենք, դա ցավալի է, ողբերգական է եւ անտեր է։ Եվ մյուս կողմից այս իշխանությունները ամեն ինչ արեցին քաղաքական դաշտը սնկացնելու, առնելու, ծախելու, արժե զրկելու, իսկ փոխադարձ արժե զրկումների եւ ինստիտուտների ոչնչացման, չէ՞, համատեքստում մենք խոցելի վիճակում ենք։ Մի բան էլ ասեմ, երբ որ մարտի 1-ից հետո գիտակցվեց ժողովրդի ձայնը միտեղ հասցնելու կարևորությունը, իբրև թե հանրային խորհուրդ չէ ստեղծվեց, դա իբրև թե ձայն բազմացներ, հակաս ԱՄՆ դրական, որովհետև այդ չարձանագրված մի կառույց, բայց օքեյ, մենք աչք ենք փակում, եթե այնտեղ մի ինստիտուտ ենք ստեղծում, որտեղ միգուցե ժողովրդի ձայնը կլսվի։ Վազգին Մանուկյանը, որը մեր անկախության, այսպես չէ, ակունքներից եկող ինք սուվերենության արժեքը, գինը անկախության, պետականության համար այսպես պայքարող այրերից մեկը, այդ նույն հանրային խորհրդում քննարկվում էր Ստասկա Չուկայի խնդիրը, քանի 100 անգամ ասացին, որ դա օրենքից դուրս է, զրո։ Նույն հանրային խորհուրդը ղեկավարով ասում է, որ պետական լեզուն հայերենն է, բայց շարունակում են, եւ հայոց լեզուն պետական լեզու լինելուց անդին պետության խորհրդանիշ է, ինքնության խորհրդանիշ է։ Նույն հանրային խորհուրդը, ես էլ օրենքներից անդին եմ գնում, հանրային խորհուրդը ասում է, որ չի կարող լինել, ինչպես ես զարմանում եւ այլն, բայց շարունակում է այդպես լինել։ Դրա համար, երբ որ մենք մեր քաղաքացուց օտարում ենք ամեն ինչ, ներա վարչական սահմաններից միջև հոգևոր սահմաններ, իրան այլևս միևնույն է, ինքը Մարտունիում կապրի, թե Տվերում կամ Իրկուտսկում, ինչ անել, գալիս է ամենածանր եւ ողբերգական հարցը, որը մեզ անընդհատ այսպես հետապնդում է, մենք դրա պատասխանը չունենք։ Մի կողմից դնելու խնդիր ունենք, իշխանապահություն դնելու խնդիր, Սերժ Սարգսյանի հրաժարականը պահանջելու խնդիր է, ինչ խնդիրի վրա այսօր պիտի քաղաքացին աշխատի, որ արդյունքը… բազմավեկտոր խնդիրներ, առաջինը ունենալ սոցիալական այն հնարանը, որը այսպես կրիտիկական կլինի փոփոխություններ պահանջելու իր համառության մեջ, բայց մեր ժողովրդին այնքան են աղքատության, հուսահատության, եւ այսօր ժողովրդի հայացքը ոչ թե երկիրը փոխելու մասին նա մտածում, այլ ինչպես գնա այս երկրից, ինքը փոխելու մասին չի մտածում, հայացքը դուրս է։ Քաղաքական կուսակցությունները, ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր, ցավոք սրտի այսպես տևականորեն առուծախի վարքագծի մեջ էին, եւ նաեւ Հայաստանում գրեթե 22 տարի քաղաքական սերնդափոխություն մենք չունեցանք, եւ նույնիսկ ամենաբացառիկ ճշմարտությունները հին շուրթերով այլևս չեն լսվում, տեղ չեն ասնում։ Մեր ընդդիմադիր դաշտի քրոնիկական անունակությունը միավորվելու, նույնիսկ հայտարարում ենք, եթե արժեքների շուրջ կարող ենք միավորվել, եւ այդ բարձրագույն արժեքի փրեֆթը պետական շահնա, այդ չունենք այդ կարողությունը, չունենք, իլ ազգային տեսակ ենք, մենք խուսափող, էգոիստ, էգոցենտրիկ, չմիավորվող, հանունը մեր մեջ քիչ մի տեսակ ենք։ Իշխանության գնալով որակապես էլի ճակերտների մեջ եմ օգտագործում, այս դավադրությունների, խորդախությունների վիրտուզ մի համակարգ են ստեղծել ընտրակեղծիքներով եւ այլն։ Մի տեսակ, բայց մենք արժանի ենք իրար, մի տեսակ իրար արժանի ենք էլի։ Չգիտեմ, եւ երեք լսում եմ Նիկոլ Փաշինյան եւ քաղաքացիական պայմանագիր, առաջին փուլում կլինի քաղաքացիական, ոչ շատ ավելի հստակ քաղաքական խնդիրներ ունի, որ գնալու է արդեն ոչ թե պարտվելու, այ բացառում է, որտեղ բացառվում են պարտությունը, որտեղ կմասնակցեն այն հստակ օրակարգ կմասնակցեն ընտրություններին, թե տեղական ինքնակառավարման։ Եթե այդ պայմանագրի թեման նորություն չի, ես հիշեցի, մենք էլ 2008-ին, երբ որ Վահան Հովհաննեսյանը նախագահի թեկնածու էր, մենք էլ չէ պայմանագիր ունեինք։ Հարցը դա չի,
Հարցը ձևաչափերը չէ, որտեղ ոչ մի ձևաչափ էական չի, եթե դու բովանդակությունը չունես եւ չես հաշվում, թե ում հետ ես գնում։ Մի բան հստակ կա, որ այս հեռանկարով, այս պատկերով Հայաստանը հեռանկար չունի եւ վտանգված է մեր։ Արդեն ես մեր ինքնության, ինքն սուվերենության, խոցված սուվերենությունը հստակ է մեզ համար։ Ինչպես ժողովրդը տեր է ուզում։ Մենք ժողովրդը տեր է ուզում եւ ես երեք մի ինքս ինձ համար բանաձև բանաձև կթա, որ այն ամենայնիվ, եթե Եվրոպա թե Ռուսաստան այս ընտրության մեջ զգացական եւ այլ այլ պատճառներով մեր ժողովուրդ իր հոգեբարական կերտվածքն այդպեսին ինքը տեր ազում, Եվրոպան մի դեմքով չէր ծիրոջ իմաստով, այս հոգեբանական պատճառներից մեկն է։ Ես շատ եմ ցավում, որ Եվրոպայից հեռանում ենք, հակառակ որ մենք նշում ենք, ով ոչ այդ արժեքները։ Մենք այդ արժեքներին 20 քանի տարի ասում ենք, իսկ ընդհանրապես պատմականորեն, քաղաքակրթորեն միշտ մեր հայացքը Եվրոպայում է եւ չէ՞ մասուն ենք։ Բայց մեր ժողովուրդը տեր է ուզում, միգուցե մի քիչ էլ բիրտ, բայց տեր, ինչ որ մեկի դեմքով։ Մեր ընտրությունների հոգեբանական ընտրությունը իշխան Ռուսաստանի նաև միգուցե դրանով էր պայմանավորված։ Ինչպես աններ Պուտինը տեր չի, ունենք մենք այն կունեն փաստերը, որ թե ինչքան միլիոնի, ասենք, ցենք մաճառեց ընդադրել։ Այո, բայց մեզ դեր շնչվեց, որտեղ մեր ժողովուրդը անշուշտ դա ինքը նույն վարկյանին ամենարդյական ցենքերը վաճառում է Ադրբեջանի։ Եվ դա ասում Հայաստանը իմ գործընկերն է։ Եվ ինքը Հայաստան գալիս աստեյության ցավոք չէ, չեմ ասում, թե չեմ գտնոր Պուտին եկել էր Հայաստան, ինքը եկել էր ինչպես ռուսական լրատվամիջոցներն ասացին 102-րդ ռազմական բազա եւ Գյումրին ռուսական լրատվամիջոցներում դիտվեց որպես ցարական Ռուսաստանի հարավային բերդաքաղաք, երբեք Հայաստանի անունը իբրև այնպեսին չհիշատակվեց, բայց մենք եւ մեր այս ապիկար իշխանությունները 23 տարի անկախության 23 տարիներին մեզ բերեցին, հասցրեցին այն վիճակում, երբ որ մենք ցավոք սրտի հայ ժողովուրդը նշեց, որ ինքը Հայաստանում ունակ չի ինչ որ մի բան փոխելու, այս ողբերգությունն է, նորից եմ ասում, ինչ անել հայ մարդուն թերապետ, տեր, որը իր խնդիրներին, իր դարդերին, իր հեռանկարին տեր պիտի կանգնի։ Եթե որևէ քաղաքական ուժ համախոհության մտնոլորտ կկարողանա ստեղծել եւ հավատացնել այս բեկոր մնացորդացին, հայ ժողովրդի մնացորդացին, որ ինքը իսկապես տերն է եւ խաղերի, խարդավանքների, դավադրությունների չի գնա եւ թիրախը հանունն է, միգուցե կարողանա մեր այս մնացորդացի մեջ քաղաքացիական գիտակցություն արտնացնի։ Բայց պայքարները այնքան էպիզոդիկ են եւ օազիսային, տեսեք նախա խորհրդարանը, քաղաքացիական շարժումներ, դու քաղաքացիական շարժումներ իրենք էլ շարունակ ասում են, մեզ չխառնեք, մեզ կուսակցություններ պետք չեն, մենք քաղաքական խնդիր չենք դնում, բայց այս քաղաքագիտական այսպես սխալ է, որ ցանկացած քաղաքացիական շարժում, եթե քաղաքական տարազի կամ քաղաքական ղեկավարում չունենում, ինքը այսպես սիտուացիոն բաներ են, հրաբուխի օջախներ են, որոնք մարում են։ Եթե լավ են լուծվում, վերջնական են մարում, եթե ոչ, ինքը այսօր Հայաստանը այլևս վերածվել է բան են էթնահրաբխի միջավայրի, որտեղ չես իմանա, թե որտեղ ինչ դուրս կգա։ Բայց գիտեք, սնդիկային որ կոտրվում է, ինքը ասենց չէ, գնդիկներ, բայց եթե այդ գնդիկներ այսպես գնդիկների մի միջավայր է, բայց եթե առածկականության բավարար ուժով դրանք միավորվեն, կարողանան վճռորոշ լինել եւ էներգիան մեծանում է։ Ես ուզում եմ հավատալ, որ չգիտեմ, մեր մեծ խոհեմության, մեր զինանոցից ու պաշարներից, որ միշտ ունենում ենք, կունենանք այդ խոհեմությունը համախմբվելու։ Եթե հույսս դնեմ իշխանությունների իմաստության վրա, որը հասկանա, որ այսպես չի կարելի, սա սցենարներից մեկը եւս սա է։ Իսկապես Խելամիտ իշխանությունը, դե քան որ մեր երկու բոլոր ինստիտուտները չկան, ես իֆրասում Խելամիտ իշխանությունը անկեղծորեն մի հոգու նկատի ունեմ, երկրի նախագահային, որը կարմիր գծերից մինչև միջուկային չկոճակ չունենք, ասենք թե ինչ ասեմ, մեր հնարավոր միջուկային կոճակը իր մոտ է, չէ՞։ Ուրեմն պիտի երկրի բարձր ղեկավարությունը հանձնառու քաղաքական ուժերի համախոհությամբ փորձի վիճակը փոխել Հայաստանի։ Ուրեմն հեղափոխության ճանապարհը ցավոք սրտի ես չեմ տեսնում Հայաստանում, որովհետև այս վերջերս ու միտքներ կարդացի, բոլոր հաջողված, ընդհանրապես ամեն ինչը այսպես խունտա է, եթե դրանք
Հեղափոխությունները խունտա են իրանց էությամբ, եթե հաջողեցիր անուն հեղափոխություն, եթե ոչ խունտա ես մնում։ Ես չեմ ուզենա Հայաստանում այդ արյան ճանապարով որևէ խնդիր լուծվի, որտեղ մենք չունենք այդ դիմադրությունը ներքին և ռեսուրսները։ Ուրեմն արդյոք կարող ես շատ կուզենայի այդ սոցիալական կոնտրակտ, ինչի մասին այս երկու օրը խոսում ենք, այդ կոնտրակտը լիներ քաղաքական ուժերի և իշխանության միջև։ Եվ այդտեղ ինչ չգիտեմ, որոշներ, այսինքն մոտեցման հարց է, միգուցե որոշ քաղաքական ուժեր ոչ լեգիտիմ, բարոյական գոնե լեգիտիմություն չունեցող և ընդրանք կեղծիքները ընտրված իշխանության հետ երկխոսելու եզրեր չեն տեսնում, բայց մեր այնքան կրիտիկական է Հայաստանի վիճակը, որ մենք այս մեր ամբողջ ներուժը հանուն Հայաստանի միգուցե համախմբելու ձևաչափերի մասին մտածենք։